ինձ համար զարմանալի է, որ այն դեպքում, երբ որ Արցախի իշխանությունները իրենց պահել են ճիշտ ձևով, այսինքն հստակորեն տվել են ընթացք այդ գործին, այո, և ինչու այդքան ուշացումով, ինչու հենց այն ժամանակ, երբ որ այն օրերին, երբ որ Վաշինգտոնում էր գտնվում Բակո Սահակյանը և հետագայում վերադառնալուց հետո, այստեղ կա այդ մի խնդիր, որը շատ նրբանկատություն է պահանջում, շատ անգամներ մարդու իրավունքները չարաշահվում են, հոգուտ ինչ-ինչ աշխարհակաղակական քաղաքական լուծումների, այդ որպես կասկած իմ մոտ մնում է, վարկած կա, որ դա հենց պատրաստվել է որպես սադրանք, կան այդպիսի նշաններ սադրանքի, այո կան, բայց կրկնում եմ, փոխարենը մենք մտածենք դրա մասին, երկու պահանջ պետք է հստակեցվի, անշուշտ պետք է հստակեցվեն մեղավորները ոստիկանության կողմից, անշուշտ նրանք պետք է հրավիրվեն պատասխանատվության, բայց ես կոչ եմ անում և աշխարի բոլոր երիտասարդներին, եթե գնում են Արցախ պաշտպանել շատ-շատ այլ իրավունքներ, որոնք այսօր վտանգի ներքո են, մասնավորապես անվտանգ ապրելու իրավունք արցախցիների, ինչքանով է արդիական եղել անձնական այդ խիստ անձնական այդ իրավունքների և հակառակ ինքը գիտեր, արդեն աշխատել է այդեղ, գիտի, որ ընդունված չէ Արցախում, ինչպես է դեպ շատ-շատ այլ բավականի զարգացած երկրներով, ընդունված չէ, որ փողոցում ծխելով երիտասարդ աղջիկը գնա, ինչու, որ եթե մարդու իրավունքների պաշտպանության կոնցեպտը պարունակում է իր մեջ մի քանի տեղ, մի քանի կոնվենցիաներով, հստակ մի, չասեմ պահանջ, բայց դրույթ, որ բոլոր տեղերում մարդու իրավունքների զարգացումը պետք է տեղի ունենա հաշվի առնելով այդ հասարակության մշակույթը, մշակութային կուլտուրն է տրադիցիոն ի տրադիցիա, այսինքն և ավանդույթները, այսինքն հստակեցնենք, որ ինչու են դա նշում այսքան շատ անգամ, տարբեր կոնվենցիան, օրինակ երեխաների իրավունքների կոնվենցիա, որովհետև հստակեցնեմ հետևյալը, մարդու իրավունքների հայեցակարգը չի գալիս, ինչպես ասեմ, հակադրվելու հասարակությանը, նա գալիս է օգնելու հասարակությանը, որ կարողանան անցնեն ավելին պաշտպանվածության արտարոցը, ինձ համար արտարոցը ոչ թե այդքան աղջիկա դրվագի մեջ բան է, չէ, այ ինձ հասարակության խնդիրն է ավելի հուզում, այսինքն գնալ իրապես այդ վտանգի ներքո գտնվող վայրում և պես ցուցադրաբար նախ և առաջի իմանալով, որ դա ցավագին մի արձագանք կունենա, կրկնում եմ, իմ ասացը մի ստորակետով անգամ չի արդարացնում ոստիկանության առարկները, եթե դրանք տեղի են ունեցել, և մյուսը, ցանկացածը գիտի, երբ են իրեն բան ասում կամ բան անում օգնելու համար, իսկ երբ են անում վիրավորելու կամ սադրելու համար, սադրանք պարունակել է, ես կարծում եմ դա ընդունելի չեր, ես կարծում եմ կան հազար ու մի ձևեր, որոնք որոնցով կարելի է ավելի ու ավելի բարձրացնել մարդու իրավունքների պաշտպանության աստիճանը։